Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր այսօր մեզ հետ են։ Գիտեք, եթե նկատել եք, բաց երեկո ծրագրի ժամանակ մենք հիմնականում հրավիրում ենք այն ազնվորություններին, ովքեր ավելի իսկպես քիչ կապ ունեն քաղաքական ոլորտի հետ, բայց շատ հանրային են, հանրաճանաչ և ամենակարևորը, ովքեր ասելիք ունեն։ Եվ այսօր ես ուզում եմ մեծ հաճույքով ձեզ ներկայացնել իմ վաղեմի, բարեկամին, գործընկերոջը, հեռուստալրագրող, մեկնաբան Վարդան Թադևոսյանին։ Բարև Վարդան։ Բարև եկո Պարոսյան։ Վերջապես դու էր հյուրընկալվեցիր մեր տաղավարում։ Վերջապես ինձ հրավիրեցիք։ Անկեղծ ասած, հրավերքը, եթե հիշում ես, ստացվեց, երբ մենք նշում էինք Յուրի Սարգսյանի Մարշի Ֆելիքս Ալիևի ծննդյան 80-ամյակը, դու էլ երեկոն վարում էիր, և մտահղացում առաջացավ իմ և իմ գործընկերոջ Հրանտ Հովանիսյանի մոտ տաղավար հրավիրել նաև Վարդան Թադևոսյանի, ինչու միայն մենք հրավիրում ենք նրանց, ովքեր չգիտեմ, այս կամ այն քաղաքական ոլորտն են ներկայացնում, այս կամ այն պաշտոնն են զբաղեցնում, այլ ոչ թե նրանց, ովքեր ամբողջ կյանքը նվիրել են հեռուստատեսությանը։ Եվ ահա դու մեր ծրագրի շատ ցանկալի հյուրն ես։ Դու հասկանում ես, չէ՞, որ բաց TV-ն նշանակում է բաց անկեղծ երկխոսություն։ Ես պատրաստ եկել եմ բաց անկեղծ խոսակցության։ Պատրաստ ես։ Այո։ Դե դու ասեցիր։ Եթե կլինեն դաժան հարցեր, այդքան սրտիտ մոտ չընդունես։ Չէ, բացարձակ, բացարձակ, հասկանալով ուր եմ գալիս և ում եմ հյուրընկալվում, բնականաբար ես պատրաստ եմ ցանկացած հարցի պատասխանել։ Իրոք, մեր հանդիպումը տեղի ունեցավ մի երեկոյի շրջանակներում, որտեղ մեծարվում էր հայկական սպորտի լավագույն մարզիչներից մեկ, ով բավականին երկար, մոտ 50-ից ավելի տարիներ անցկացրել է սպորտում, անցել է մեծ ճանապարհ, ունեցել է 25-ից ավելի սպորտի միջազգային կարգի սպորտի վարպետներ, աշխարհի Եվրոպայի չեմպիոններ, օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, ինչպես նշեցի Յուրի Սարգսյանի մարզիչ Ֆելիքս Ալիևը, ես այդ մարդուն հարգում եմ, Համլետ։ Ես պիտի ասեմ, որ մենք այդ մարդուն քեզ հետ հարգում ենք դեռ շատ վաղուց։ Իդեպ արդեն 33 տարի է դու հեռուստատեսությունում ես, գիտես։ Կյանքից կեսից ավելին ասկացրել եմ հեռուստատեսությունում։ Այո։ Ես իհարկե կարող եմ քեզ հասկանալ, որտեղ 45 տարուց ավելի է ես եմ հեռուստատեսությունում, 46-րդ տարին է, և գիտեմ, թե ինչ է նշանակում այսքան երկար մնալ հեռուստատեսությունում։ Հեռուստատեսությունը դա մի ռենտգեն ապարատ է, որտեղ դու մարդուն կարող ես մի անգամ, լավագույն դեպքում երկու անգամ խաբել, բայց անընդհատ էկրանի այն կողմից երևալ և խոսել շատ կարևոր բաների մասին, ձևացնելով, որ դու շատ պարկեշտ ես կամ չգիտեմ ինչ ես, հնարավոր չէ, դու պիտի լինես… Առավել ևս այսօրվա հեռուստադիտողը։ Այո, առավել ևս այսօրվա անկախ Հայաստանի հպարտ քաղաքացիների համար դու գիտես դա ինչ է նշանակում։ Այո։ Համլետ ջան, ասեմ, որ ես բազմաթիվ անգամներ, երբ որ առիթ եմ ունեցել հեռուստատեսությունում, ցանկացած հարցազրույցների ժամանակ խոսել իմ անցած ճանապարհի մասին, իմ կատարած գործունեության մասին, ես ամենուր բարձրաձայնել եմ, հիմա էլ ուզում եմ այդ առիթից օգտվել և ասել, սիրելի հեռուստադիտողներ, այս 33 տարիների իմ աշխատանքային գործունեության կնքահայրը եղել է հենց Համլետ Ղուշյանը, նա իր թեթև ձեռքով ստորագրեց իմ հրամանը, և ես 86 թվականին աշխատանքի անցա, այն ժամանակ արտահաստիկային աշխատող, որպես աշխատանքի անցա հեռուստարադիոպետ կոմիտեի ինֆորմացիայի խմբագրության սպորտային բաժնում։ Համլետ ջան, մենք մեծ ճանապարհ ենք անցել, և առաջին անգամ, երբ ես տեսա խցիկ, այն ժամանակ կրասնագորս կամերա էր, այսպես կինո, ոչ թե վիդեո, կինո, երբ ես Իվանովոյից մինի ֆուտբոլի մրցաշարից վերադարձա ու ես ինքս նկարել էի ու այդ նյութերը մոնտաժեցի, չգիտեմ, հիշում ես թե չէ, ասեցիր, դու իմ մանկությունն ես, իմ երիտասարդությունն ես, հիշեցրու, որովհետև ես էլ էի քոնոման, այդպես սկսնակ, ոգևորված, ապրում էի, նույն կրասնագորսկով, այո, գնում, նկարում, բերում, մոնտաժում, տալիս եթեր, այդպես ենք աշխատել, աշխատել ենք, ես կարող եմ ասել, աշխատել եմ մի մարդկանց հետ, մի խումբեր, աստղաբույլեր, մարզական մեկնաբանների մի աստղաբույլեր, որոնցից բավականին բան սովորեցի, Համլետ Ղուշյան, Սուրեն Բաղդասարյան, Սլավա Սարգսյան,
Արամայիս Ղարիբյան, Հովանես Մարտիրոսյան, Լևոն Անանյան, Արա Հակոբյան, Նորայր Մարտիրոսյան, Ռուդիկ Բարսեղյան, Նաթելա Հովասափյան, այսինքն այդ խմբի հետ մենք միջահաշված այն պրոֆեսիոնալ ռեժիսորները Արա Հարությունյանի գլխավորությամբ, որ մենք կարողացանք աշխատել, ստեղծել, շաբաթը 3-4 հաղորդում ենք տալիս, ոգևորված, չգիտեմ, էնտուզիազմ ուտում էր մեզ այսպես վազում։ Անգիտակցաբար գիշեր ցերեկ աշխատում ենք, ոչ գիշեր կար, ոչ ցերեկ, ցանկությունը մեծ էր եւ տարները բավական շատ արագ անցան։ Մարտան, գիտես ինչն է հետաքրքիր, ես մեկ-մեկ մտածում եմ, ինչպես մենք այն ժամանակ կարողացանք այդ ամենը անել։ Տեխնիկայի, շատ սակավաթիվ տեխնիկայի պայմաններում ամսական 65 ժամ հաղորդում տալը սեփական, դա նույնիսկ երաշտական հաղորդումների գլխավոր խմբագրությունը Հայաստանի պետական հեռուստատեսության ամսական տալիս էր 62 ժամ, իսկ մենք 65 ժամ։ Լավ հիշում եմ Թրուցկա ժողովներից մեկի ժամանակ Մոնիկա Արամովնան ասեց. Ստեփան Կարպիշ, չեմ կարողանում հասկանալ, այս սպորտը ինչ է դարձել, ամենաշատ հաղորդումը իրենք են տալիս։ Ես գիտեք ինչ եմ հիշում, Լուսաոքի Վայկե Հովանեսյան, որ ռեժիսորը մեզ միասին գնացինք Աբովյան Կոտայքի խաղը պիտի ռեպորտաժանենք, Վայկն ասեց գլուխս ցավում է, ինչ կլինի, դու նստի վահանակին, ռեժիսորսկի այդ պուլտին նստի, դու աշխատի ռեժիսոր, ես ոգևորվեցի ու ուրախացա, որ ինձ վստահեց, հետո սկսեցի ես ինքս իմ պատկերացմամբ ֆուտբոլ այդպես ռեպորտաժը կազմակերպել, Սուրեն Մուրադյանն էր գլխավոր օպերատորը, եզրային գծի, զարմացա, որ ես սկսեցի իրեն հետ խոսել, կապը տալիս էի, կադրը բռնի, պայքարի մեջ մտիվա, հետո հաջորդ երկու շաբթով Թրուցկա ժողովի ժամանակ Ֆելիքս Ավաքյանը ասեց, ես Վահե Հովանեսյանին ուզում եմ շնորհակալություն հայտնել, երեկվա ռեպորտաժը շատ լավ էր, Հարա Հարությունյանն էլ չգիտեր իհարկե, որ ես եմ աշխատել, ասեց վեր, սրանց հետո Կոտայքի խաղերը դու պիտի աշխատես։ Աշխատում ենք էնտուզիազմով, Համլետ ջան, էնտուզիազմով աշխատում ենք եւ փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի մենք եւ մենք հաճույք ստանանք մեր աշխատանքից, առավել եւս նաեւ հեռուստադիտողը, ով կինո ժապավենով գնում ենք, Էդվին Գրիգորյանն ասում էր, ընդամենը 12 րոպեանոց բաբին կամ մոտես, ավել չխոսեք, հարցազրույց չանեք, ստոպ չտաք, իսկ հիմա շատ ավելի հեշտ է, հիմա տեխնիկան փոխել։ Հիմա կարող ես սմարթֆոնում ամեն ինչ անել։ Հա, նկարես վերես ռեպորտաժ պատրաստես տաս եթեր։ Հրաշալի օրեր էին եւ իրոք դու շատ ճիշտ նկատեցիր, մենք ունեինք հրաշալի կոլեկտիվ, մարդիկ, ովքեր սիրում էին իրենց աշխատանքը, մարդիկ, ովքեր ապրում էին դրանով։ Ես երբեք չեմ մոռանա, թե ինչ հետաքրքիր մթնոլորտում էր անցնում, ասենք մեր ցանկացած Թրուցկա ժողով։ Չէ, հիշում ես, քննադատություն կար, ամեն ինչ կար, բայց ոչ ոք չէր դեղանում։ Մենք շնորհակալ էինք, երախտապարտ էինք բոլոր նրանց, ովքեր մեզ նույնիսկ դիտողություններ էին անում, քննադատում էին, ասում էին, թե ինչ սխալներ ենք թույլ տվել, բայց դա մի շատ զարմանալի ժամանակահատված էր։ Ու երբ եկավ անկախության շրջանը, այսինքն երբ մենք, այսպես ասենք, թոթափեցինք խորհրդային լուծը, եկավ իբր անկախ ազատ Հայաստան, մենք տեսանք, որ հեռուստատեսության ոլորտում դեռ շատ ու շատ անելիքներ կային։ Հիշում ես։ Իհարկե։ Հիշում եմ, որտեվ մի հեռուստատեսություն էր, ամբողջ հանրապետությունը ուներ մեկ պետական հեռուստաընկերություն, պրոֆեսիոնալները հավաքվել են մի տեղ, աշխատում են, ոչ միայն հեռուստատեսություններ, կոլեկտիվներ ուրիշ, մարդկային վերաբերմունքներ ուրիշ, մոտեցումը, հարաբերությունները մեկ մյուսի նկատմամբ լրիվ ուրիշ էր, հարգանք կար, սեր կար, նվիրվածություն կար, գործից դուրս հավաքվում էինք, քեֆեր էինք անում, ուրախանում էինք, այսինքն ոչ թե աշխատեցիր, գնացիր տունը, օրը ավարտվեց, գործից հետո էլ բավականին հանդիպումներ էր լինում, ու հետո ինձ համար օրինակ շատ հեքիաթային մի աշխարհ էր դա, որովհետև ես Համալսանից անմիջապես հետո եկա հեռուստատեսություն ու հանդիպեցի մարդկանց, ովքեր իմ համար եղել են կուրք, ովքեր էկրանից են, սպորտսմեններ, դերասաններ, մեկնաբաններ, որոնց փողոցում տեսնում էի ու հիացական այդպես ոգևորված ընկերներից բան ասում, այսօր հանդիպել ենք ասենք Յուրի Վարդանյանին կամ Խորեն Հովանեսյանին, Յուրի Վարդանյանին հետագայում դարձանք ընկերներ, Խորիկի հետ դարձանք միջևորս էլ ընկերություն ենք անում,
Արարատ 72-ի տղաները, ովքեր լեգենդ էին, անհասանելի էին, բոլորից հետո դարձան մեզ ընկերներ, այդպիսի կյանքով էինք ապրում, որը ոգևորություն ու ուրախություն էր բոլորից բերում։ Մոռացել ենք ամեն ինչը, նույնիսկ, չգիտեմ, երկրորդ տուն, իսկականից երկրորդ տուն էր դարձել հեռուստատեսությունը։ Այո, իսկ որքան էինք ուրախանում մեր երիտասարդ գործընկերների համար, այդ ու ասեցիր, Կրասնագորց տեսախցիկով գնացիր Իվանովա, այնտեղից ռեպորտաժ էր բերել, բայց մենք ոնց էինք ուրախանում, որտեղ մեկը որ գնում գալիս էր, միշտ հավաքվում էին կողք, ասում էինք, ոգևորում էինք, ապրես, սա լավ է, սա վատ է, սա պիտի ես էսպես արի, էպես արի։ Համլետ, հիշում ես այդ ռեպորտաժը, որ խուլերի ներողություն, մինի ֆուտբոլի մրցաշարը Քյավառի թիմն էր գնացել։ Այո։ Երբ որ բերեցի ռեպորտաժը, պատրաստեցի, 15 րոպեանոց հաղորդում եթեր գնաց։ Այն ժամանակ հեռուստադիտողներն ասել, որ ամեն շաբաթվա վերջում Համլետ Ղուսյանը որպես բաժնիվարիչ յուրաքանչյուր նյութերի համար նաև արժեք էր գրում, ինչքան է վճարվում, հոնորար էր գրում, ու ասենք լավագույն հոնորարը պիտի լիներ այդ շաբաթվա համար 15, 20, 30 ռուբլի, այդ հոնորարը ես ստացա 100 ռուբլի, միայն մի հաղորդումից ստացա 100 ռուբլի հոնորար ու… Բայց այս ժամանակ չփայմեցիր, գոնե մի 10 ռուբլին ասել ես ես ձեզ, ընկեր Ղուսյան, ժամանակ… Դվեցի, դվեցի… Չտվեցիր, գնացիր մի շիշ օղի բերեցիր և դոկտորսկի հետ երշիկը, հիշում ես, չէ, տղաներով հավաքվեցինք, նշեցինք քո առաջի խոշոր հաջողությունը։ Դե դրանք անմոռաց օրեր էին և պիտի ասեմ, որ իրոք հրաշալի։ Մենք դպրոց էինք անցնում, ինքները ստեղծում էինք այդ դպրոցը և անցնում էինք մեր երիտասարդ գործընկերների հետ ուրախանալով, կիսվելով։ Իսկ ինչպիսի այսպեսի բուրըն քննարկումները էր լինում, երբ որոշում էինք տարվա լավագույն տասնյակը, հիշում ես, մարդիկ այսպես անիրոք, անկախ այսպես իրենց կամարտահայտությունն էին անում և որոշում էին 10 լավագույն մարզիկներին։ Ի դեպ քեզ համար ո՞վ է Հայաստանի բոլոր ժամանակների լավագույն մարզիկը։ Յուրի Վարդանյան։ Յուրի Վարդանյան, ապրես, հիմա էլ ես ճիշտ մտածում։ Ես ամենտեղ, ամենուր… Այս 33 տարիների ընթացքում, իհարկե իմ աշխատանքային գործունեության ընթացքում, ես Յուրիկին համարել եմ հայկական սպորտի լեգենդ։ Այո, եւ պիտի ասեմ, երբ Աստված ոգին լուսավորի, հիմա չկա մեր կողքի, չէ, երբ Միացյալ Նահանգներում մահից ընդամենը մեկ ամիս առաջ հանդիպել էինք, ինքը շատ լավատես էր, ասում էր Համլետ, գնալու եմ վիրահատության, հույս ունեմ, որ պիտի վերադառնամ, պիտի նորից լցվեմ սպորտային այդ իմ կյանքին, պիտի ամեն ինչ անեմ, որ մեր մարզաշխարը շատ այսպես ավելի ներկայացուցչական լինի։ Ու ասեց, միայն մի բան է իմ հոգում մնացել, որ իմ մասին չեմ կարող քեզ չասել, ասա Յուրա ջան, ասեց, ես չեմ հասկանում, այն լրագրողները, որոնք որոշեցին բոլոր ժամանակների Հայաստանի լավագույն մարզիկին, ինչից ելնելով ինձ տվեցին երկրորդ տեղը։ Ես ասեցի, Յուրա ջան, դա չեմ կարծում, որ լրագրողներն են արել, դա արել են մարդիկ, ովքեր քեզ չափից ավելի շատ էին երևի սիրում չակերտավոր, և ամեն ինչով փորձում էին քեզ նստել։ Այն ձեզտեղ քաղաքականությունը դեր խաղաց, ոչ թե սպորտային գիտելիքները կամ նվիրվածությունները, իհարկե։ Համլետ ջան, ես էլ առիթ ունեցա Յուրիկին հանդիպել, չգիտեմ, ինձ մոտ մի հատ տեսագրություն կա, որ ընդամենը նույն հեռախոսով ես հասցրեցի Յուրի Վարդանյանին մահանալուց երևի մի 20 օր առաջ, մենք գուցե մի 10 օրվա տարբերությամբ ենք հանդիպել, ինքը անկողնում պարկած, չէր կարողանում շարժվել, այդ քիմիան ընդունել էր արդեն, հետո վերականգնողական մի փոքր շրջան էր անցնում, 2.5 կիլոգրամանոց կշռաքարերը ձեռքին, պատկերացրու պարկած վիճակում նա կատարեց ընդամենը 4-5 հատ սեղմու վարժություն այսպես, ու հոգնեց, ու ես նայեցի այդ տղային, ասեցի, տես Աստված, այս մարդը 225 կիլո բարձրացել է։ Եվ երկամարտի 400 կիլոգրամ արդյունք է ցույց տվել։ Ինքը այսօր 2.5 կիլոգրամն է դժվարությամբ կարողացավ հրում կատարել, սարսափել էր։ Ցավալի։ Աստված հոգին լուսավորի, շատ մեծ մարզիկ էր, ափսոս, շատ ափսոս մեզ, շատ շուտ գնաց ինքը։ Շատ, դե ինչ արած, ինչ ամեն մեկին ինչպես ասում են։ Ու քանի այդպեսի ափսոսանքներ ենք ասել սպորտի մեր… Բայց ինչ սպորտսմեններ ենք իրոք ունեցել, ես միայն չգիտեմ,
մեր այդ ավակ սերնդի օլիմպիականներին, Հրանչայինյան, Վլադիմիր Ենգիբարյան, Ալբերտ Ազարյան, Իգոր Նովիկով, Նովիկովի հետ, ոնց կարելի էր վարվել այդպես, այդ հրաշալի անձնավորությանով ամբողջ կյանքը նվիրել էր հայկական սպորտին, երբ Սանկտ Պետերբուրգում հանդիպեցի նրան նույնպես մահից մի տարի առաջ, ասեցի Իգոր Ալեքսանդրովիչ, կարոտում եք Հայաստան, ասեց Համլետ, ես չեմ կարոտում, ես չեմ կարող առանց Հայաստան ապրել, ես այստեղ ուղղակի իմ գոյատևությունն եմ այսպես քաշ տալիս, որտեղ առանց Հայաստան ինձ համար կյանքը կորցրել է իմաստը, բայց մենք ինչպես կարողացանք շնորհակալ լինել այդ հիրավի մեծ հայրենասերին, մեծ հայասերին, մարդ, որը ամենուր ասում էր, որ ես Իգոր Նովիկովն եմ, բայց ես երևանցի եմ, ես հայաստանցի եմ, և հպարտանում էր դրանով, ես չգիտեմ, այն մարդիկ, որոնք նրա հետ այդպես վարվեցին, այսօր ինչպես են իրենց գլուխները հանգիստ դնում, բարձին և քնում, ես կա Աստծո դատաստանը բոլորի հանդեպ, նրանք բոլորն են արժանանալու այդ ճակատագրին, բայց դե կյանքն էր, մենք շատ սխալներ թույլ տվեցինք, մարդկային նախանձից վատ բան չկա, ահա որ է, ահա որ, ոնց կարելի է, չգիտեմ, տղամարդու խանդ, չգիտեմ, էդի դրանից դաժան բան չկա, որ մտածես, որ ինչ ես մեկը կամ ինչ են մեկը, ինչ անես, ինչի չանես, շատ դժվար է, բայց այն ու անդերս ես ենքան գոյ եմ ճակատագրիս, որ կարողացա այս մասնագիտություն ընտրել, կարողացա որպես մարզական լրագրող, գնահատական ու բնականաբար հեռուստադիտողն է տալիս մեր աշխատանքի, այսօր փառք Աստծո ես հպարտ կարող եմ իմ քաղաքում քայլել, քաղաքից դուրս էլ քայլել, որտեղ միշտ արել եմ լավը, միշտ ներկայացրել եմ լավը, ես առիթ ունեցա նաև այս տարիների ընթացքում իսկականի սպորտային մեծությունների հետ շփվել, իմ այդ տարեգրությունը, երբ որ ես թերթում եմ, ինչպիսի լեգենդներ են անցել, գնացել, այսպես հաղորդումներ ես պատրաստել, այդ մարդկանց մասին ֆիլմեր ես արել, գոհ եմ, Աստծուց գոհ եմ, որ ես աշխատել եմ։ Իդեպ քեզ ասեմ, բաց թիվին մի հաղորդաշար ունի, որը կոչվում է վերհուշ, անցած գնացած օրերի մասին, ես քեզ խորհուրդ կտայի քո այդ հաղորդումները, որ արել ես տարիների ընթացքում, տրամադրես բաց թիվին մենք այդ հաղորդաշարով, վերհուշով կարող ենք ցուցադրել, դու ինքդ կարող ես գալ մասնակցել, քո հյուրերը այն տարիների նույնպես կարող են գալ, որովհետև բաց թիվի նպատակը դառնալ համաժողովրդական հեռուստալիք, և քեզ ասեմ, Վարդան, մարդիկ մեզ այդպես էլ ընկալում են, և շատ այսպեսի որպես նախկին սպորտային մեկնաբան, չնայած ասում են նախկին սպորտային մեկնաբան չի լինում, դու եթե եղել ես մի անգամ սպորտային մեկնաբան, ամբողջ կյանքդ այդպեսին էլ մնում ես, այդպես էլ գիտեն, այդպես էլ ճանաչում են, շատ հաճախ ինձ հանդիպում են տատիկ պապիկներ, ասում են, պարոն Ղուշյան, դուք մեր ջահել տարիների սպորտային մեկնաբանն եք, մենք ձեզ միշտ հիշում ենք, իրենք մարդիկ այդպես են հիշում, և ես ուզում եմ, որ բաց թիվին ունենա սպորտային հաղորդումների գլխավոր խմբագրություն, որը հետագայում ծավալը, եթե անգամ չհասցնի 65 ժամի, գոնե 30 ժամ ամսական մենք հաղորդումներ անենք. Հիմա մտադիր եմ մեր 5 գործընկերներին այսպես հավաքել և տրամադրել, եթե ու նրանք նորը… Ես լավ արխիվ ունեմ, Համլետ ջան, հիշում ես 98 թվականին հաղորդաշար ստեղծեցի 3-րդ խաղակես։ Այո։ Այդ 3-րդ խաղակես հաղորդման հյուրերի երևի, ինչ ասեմ, 30-40% այսօր չկան արդեն։ Ես քեզ լավ հասկանում եմ, որտեվ… Այդ նյութերը ես ունեմ, պահել եմ ինձ մոտ ու սիրով ես… Ուրեմն պայմանավորվենք, որ դու կլինես մեր նոր խմբագրության, այսպես առաջին ծիծեռնակը, քո հաղորդումներով, քո հեղինակային շարքով կմասնակցես, այդպես է, լավ, հիմա տես, մենք քեզ հետ իրոք բախտավոր մարդիկ ենք, բախտավոր ինչ առում է, որտեղ մենք ոչ միայն լավագույն մարզիկների հետ մտեր բարեկամներ դարձանք, մենք նաև ականատես եղանք մեր լավագույն թիմերին, Արարատ 73-ը դա հայկական ֆուտբոլի լեգենդն է, մեր լեգենդար տղաների ցավոք մի մասը այլևս չկան, բայց ես զարմանում եմ, որ եղել է ժամանակ, որ Հանրապետական ֆուտբոլի ֆեդերացիայում ասել են, մոռացեք Արարատ 73 անունը, դա մեզ խանգարում է, և սա ասել է այն ժամանակվա ֆեդերացիայի նախագահը, պատկերացրու ես, մարդիկ այդ հոգեբանությամբ եղել են ֆեդերացիայի նախագահ, ղեկավարել են սպորտը, սա սարսափելի է մտածել, այդ մարդկանցից ամեն ինչ կարելի է սպասել,
Ասում եմ, նրանք են ստանալու իրենց պատիժը, չի կարող դա այդպես լինել, բայց Արարատի 73-ի մասին վատ խոսելը, դա նույնն է, եթե դուք ծնողի հանդեպ ինչ որ հատ բան ես ասում։ Տես, բոլորովին վերջերս Արարատի 45-ամյակը նշեցի։ Այո։ Պողոսյան Հրաչիկը Սանկտ Պետերբուրգից Հրաչիկին լավ գիտես, նա եւ 40-ամյակը կազմակերպեց, եւ 45-ը Ագարակ գյուղում, որտեղ եւ հրապարակը, գյուղի հրապարակը Արարատ 73-ի անունով անվանակոչվեց, ես առիթ ունեցա այդ երկու հոբելյարներին մասն, հոբելյանական այդ միջոցառումների մասնակիցը լինել, ես վարում էի այդ միջոցառումները ու հասկացա, որ Արարատը մնացել է Արարատ։ Եթե մենք այսօր չունենք առաջին հաղթանակ, ուրիշ երկրորդ հաղթանակը, առաջինի մասին պետք է միշտ էլ բարձրաձայնենք։ Արարատը կա, մնացել է, որ Արարատը նաև դաստիարակչականը մյուս սերունդների համար։ Մեր հաղորդումների միջոցը, երբ որ մենք մեծարում ենք անվանիներին, նպատակը ո՞րն է, ոչ եթերաժամ լցնելը, ոչ, իմ ցանկությունը, Համլետ ջան, որ այսօրվա սերունդն էլ ճանաչի այդ մարդկանց, ովքեր կերտել են պատմություն, ովքեր մի ազգ են ուրախացրել, մի գիշերվա մեջ հայ ազգը 73 թվականին հոկտեմբերի 10-ին, երբ որ գավաթը հաղթեց, ազգը ցնցություն էր ապրում, ուրախություն էր մեր երկրում։ Ես մի օրինակ բերեմ, շատ պարզ։ Երևի 10 տարի առաջ Միացյալ Նահանգներում Վիկի Մենամարտերին էի գնացել, մեկնաբանություն պիտի անեի, ինձ հետ եկավ իմ ընկերներից մեկը, Սարգիս Գամբուրյանը, եւ հյուրանոցում ասեցի Սարգիս, պիտի Լևոն Իշտոյանի մասին հաղորդում նկարեմ, արի միասին գնանք։ Գնացին Իշտոյանին տուն, կինը Լուսինեն տանը չէր, Լյովիկը խառնվեց իրար, սուրճ էր դնում, միրգ էր կտրվում, այսպես նկարանում արեցինք, վերջացրեցինք, սուրճը խմեցինք, հետո հետ եկանք հյուրանոց, Սարգիսն ասում է, գիտես, ասում հիմա որ գնամ Երևանում ասեմ Լևոն Իշտոյանը սուրճ ա դրել, ես խմել եմ, ոչ մեկ չի հավատա։ Այսինքն մարդկանց մոտ դեռ Լևոն Իշտոյանը մնացել էր անհասանելի աստղ, լեգենդ, ու սիրում էին բոլորը, հիմա էլ կապ չունի, ով ուզում է լինի, ֆուտբոլիստներին սերունդ կա, որոնք ապրում են իրանց այդ խաղով, մինչև հիմա էլ ապրում են։ Գիտես, իրոք դրանք հրաշալի ժամանակներ են իրեն, բայց այսօրվա սերունդը հայկական սպորտի ներքան քեզ գոհացնում է։ Ես չէի ասի, հայկական սպորտի վիճակը այսօր երկրի վիճակի նման։ Այսինքն սպորտը ուժեղ կլինի այն ժամանակ, երբ որ մենք ունենանք ուժեղ հզոր հարուստ պետություն։ Նույն ֆուտբոլը։ Ֆուտբոլը այսօր անատներով, մի քանի ձեռներեսներով, 3-4 ակում պայելով չես կարող ֆուտբոլ զարգացնել։ Ֆուտբոլը պիտի լինի պետական ծրագիր, ֆուտբոլին պիտի մոտենա պետությունը, պիտի գումար դնի 10 տարվա ծրագիր մոտավորապես մինիմում, վերցնի մշակի, որ հետո կարողանա այդ 10 տարիների ընթացքում հարևան երկրի, Թուրքիայի օրինակ ամենավառ օրինակն է։ Նրանք չեղած տեղից դրեցին գումարներ, սարքեցին ֆուտբոլ, այսօր աշխարհին ներկայանում են որպես լավագույն ֆուտբոլային երկրներից մեկը։ 1-2-ով ֆուտբոլ չեն կարող զարգացնել, իսկ մնացած մարզաձևերը բռնցքամարտում այսօր իրար միս են ուտում։ Չգիտես, ֆեդերացիա կա թե չկա, ով են Կարապի Խեցգետինի նման քաշում են իրար, որ ով պիտի լինի ֆեդերացիայի նախագահ, ով պիտի ղեկավարի բռնցքամարտի ֆեդերացիան։ Ամշամարտի ֆեդերացիայում ստեղծումը Սամվել Կարապետյանը գումար ներդրեց ամշամարտում, հետո միանգամից հիասթափվեց, ամշամարտը մնաց բարձի թողի վիճակում։ Այսինքն այն շնորհակալություն են տղեկին, ովքեր այսօր կարողանում են չեղաստեղից պայմաններ ստեղծել, մարզվել ու արդյունքներ ցույց տալ։ 19 տարեկան Արսեն Հարությունյանը Եվրոպայի չեմպիոնա դառնում ազատ ամշամարտից, այդ երեխան մասիսում մեծացա, չգիտեմ, պայմանները, 5 երեխաների հայրը, ասումա, որոշել եմ երեխես թող դառնա լավ սպորտսմեն։ Ու 19 տարեկան տղան այսօր մեծասակների Եվրոպայի չեմպիոնա դառնում, բայց ու պայմանը չստեղծվեց այդ երեխու համար, որ ինքը մարզվի, արդյունքներ ցույց տա։ Մեր ազգի գեների մեջ կա, այդ մարզաձևերը մերն են, հայկական են, մենք չենք կարող գեղասարքում կամ բիատլոնում հաջողություն ունենալ։ Կավլիցի ոչ, որը որ մերն է, դրա վրա պիտի աշխատենք, գոնե այդ մարզաձևերով մենք կարողանանք զարգացնել մեր հաջողությունները։ Շատ ցավալի է, իհարկե, բայց ես այնուամենայնիվ ուզում եմ քեզ հետ մնանք լավատես, որովհետև հավատում ենք, որ ինչ-որ բան պիտի փոխվի, չի կարող շարունակվի այսպես։ Փառք Աստծո, նախկին, այո, նախկին ռեժիմը այլևս չկա, որտեվ գիտենք նախկիններ ով են եղել, նրանք ովքեր կեղեքել, թալաներ կողոպտել են այս ժողովուրդը, հիմա եկել են նորերը, թող բարի լինեն ուրեմն, ազնվորեն, ծառայեն,
ոչ միայն մեր երկրին, այլ հայկական սպորտին։ Չէ՞ որ մենք սպորտով, գիտությամբ ենք աշխարհին միշտ հայտնի եղել։ Մենք բոլորս հավատով ենք այդ տղաների կողքը կանել, Նիկոլ Փաշինյանի կողքը կանել, հավատացել ենք, որ ինչ-որ բան պետք է փոխվի երկրում, սպորտում մասնավորապես ավելի շատ, չգիտեմ, ամենուր պիտի փոփոխություններ լինեն։ Հիմա, չգիտեմ, մի տարի ժամանակ անցավ, մի տարվա ընթացքում իրանք գիտեն երևի ավելի շատ ինչ է կարվել, ինչ չի արվել, բայց ես ուզում եմ ոչ թե ես, դու կամ մեկ ուրիշը գնահատական տան, ժողովուրդը ավելի շատ ժողովրդի դեմքին այսօր հասկանաս, որ ժողովուրդը հոգեպես ուրախ է, ժպտում է։ Այդ ուրախությունը, այդ ուրախությունը թե նրա աչքերին տեսնես, այդ փայլը տեսնես, կհասկանաս, որ ամեն ինչ իզուր չէր։ Հիմա սպասենք, ես լավատես եմ, ուզում եմ հավատալ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ես իհարկե ուրախ եմ քեզ համար, միշտ հիշում եմ լուսավոքի Նիկոլայ Օզերովին, իմ ուսուցիչներից մեկն էր Նիկոլայ Նիկոլայիչ, և նա ասում էր, Համլետ, դուք աշխարհի ամենատաղանդավոր ազգերից մեկն եք։ Ես ասում եմ, ինչու եք այդպես մտածում, Նիկոլայ Նիկոլայիչ, ասում էր, որովհետև դուք աշխարհին տվել եք Տիգրան Պետրոսյան, դուք աշխարհին տվել եք Նիկիտա Սիմոնյան, դուք աշխարհին տվել եք Յուրի Վարդանյան, դուք աշխարհին տվել եք այնպիսի մարզիկներ, որ անգամ շատ մեծ ազգեր չեն էլ կարող երազել նման բարձունքների մասին։ Միայն մարզիկները, Համլետ ջան, գեներալները, բա գեներալները, մենք այսօր տեսեք, մենք չունենք նավ, մենք չունենք ուրիշ ոսկիներ, հարստություններ, որ հանենք այդ հարստությունը գետի տակից։ Մենք աշխարհին ունենք տալու մի բան, ուղեղ։ Մենք ունենք, մեր ազգը կարող ենք իր խելքը, իր ամեն ինչը աշխարհին վաճառել այդ ամեն ինչով։ Փորձենք ամեն ինչ ստեղծել, այդ պայմանները ստեղծել, որպեսզի այսօրվա երիտասարդները կարողանան ճիշտ աշխատանք, իրենց մասնագիտությամբ աշխատեն, իրենց գործը ստանում են մասնագիտություն, որդիս ավարտել է ժուրնալիստիկայի ֆակուլտետը, հայրը մարզական լրագրող, հեռուստատեսությունում երկար տարիներ աշխատող, աշխատանք չկա, որ աշխատի, բաստրա մտահոգող հարց չէ ինձ համար։ Որտեվ բոլոր հեռուստաընկերությունները դարձել են մասնավոր, ոչ մեկին ձեր չի տալիս, որ իր ստուդիայում ինչ-որ նոր երիտասարդ ընդունի աշխատանքի, ուզում ես աշխատես, բեր ժամը վճարի, ժամ առ հաղորդում հովանավոր ճարի, որպեսի հաղորդում։ Մենք այտենց աշխատել ենք, մենք չենք աշխատել այդ, մենք աշխատել ենք ենտուզիազմով, պետությունը մեզ վճարել այնքան մի բան էլ ավել ու ասել է, դու մենակ աշխատի, քեզանից ոչինչ հարկավոր չի, դու ստեղծի լավ հաղորդում, մենք դրա համար քեզ կասենք շնորհակալ են։ Այո, եւ միշտ շնորհակալ են եղել, եւ միշտ արժանին են մատուցել։ Ես ամենայն դեպս նույնպես հավատում եմ, որ լավ ժամանակները վերադառնալու են։ Պիտի գան, ես էլ եմ լավատես։ Գիտես, ժամանակը շատ արագ է թռչում։ Ես հիշում եմ, երբ 73-ին եկա հեռուստատեսություն, արդեն ստեղծված էին հրաշալի մարզական ավանդույթներ, կար սպորտային հաղորդումների բաժինը։ Ցավոք, այդ բաժնի աշխատակիցների այն տարիների ճնշող մեծամասնությունը այլևս չկան։ Մեր կողքին չէ, նրանք հրաժեշտ են տվել երկրային հարկոպատի բոլորին։ Այո, բայց հարկ մենք միշտ հիշում ենք։ Իսկ նրանք, ովքեր մնացել են, պարտավորեն երևի այդ ավանդույթները շարունակեն։ Մենք քեզ հետ այդ մնացած սկիչ մասից ենք այսպես ասում։ Համլետ, ես հիշում եմ, երբ որ եկա հեռուստատեսություն, մոտ 1 տարի ես արտահաստիկային աշխատող էի։ Այո։ Հետո ես թղթակցում էի, ավելի շատ նյութեր էի պատրաստում ծիածան ռադիոկայանի համար։ Այսինքն 1 տարի ես աշխատեցի ես հեռուստատեսությունում, կադրում Երևանի բացարձակ հնարավորություն չունեի։ 1 տարի աշխատելուց հետո ինձ հնարավորություն տվեցին, որ ես կադրում պարզապես Երևան, ես հարցազրույց դեռ չվարեմ։ 3-րդ տարի նոր թույլատրեցին, որ ես հարց տայ, որ այսինքն շրջան էր, որ պիտի անցնել փուլ առ փուլ, պիտի գայր, սովորեր, պիտի կարդայր, տեքստ էր կարդում, տեքստի համար հսկողություն կար, ոնց կարդացիր, առոգանությունը ոնց պիտի լինի, ամեն ինչ էսենց գլավդիտ կար, ստուգում էր նյութերը, ինչ ա եթեր գնում, ինչ չի գնում, հիմա ով ասես, լույսը բացվեց, հեռախոսով կարող է հաղորդում պատրաստի բերիտա հեռուստաընկերության, ասի տվեք եթեր ու ինքը իրան համարի մեկնաբան, համարի չէ։ Այո, եւ ասի ես ոնց, ես եթերում հաղորդում եմ վարում։ Հա։ Դե աստված իրանց հետ թող վարեն, լավ, իհարկե լավ տաղանդավոր երիտասարդներ կան, ես բոլորին չեմ ուզում մի արշինով չափեմ, բայց ես կուզենայի, որ այս հեռուստատեսությունները այս թոբովի մեջ, այսքան շատ հեռուստաընկերություններ, որ բացվել են, մի քիչ էլ ուշադրություն դարձնեն հայկական հեռուստատեսության որակին, լեզվին,
վերջապես մարդկան ճաշակն էլ շատ չի փոխվել։ Այն ճաշակով մարդիկ մնացել են, ու այսօր հեռուստադիտողներ կան, որոնք ուզում են մաքուր գեղեցիկ հայերենով հեռուստայի եթեր դիտել։ Վարդան, շնորհակալություն, որ եկար։ Ես կարծում եմ մենք պայմանավորվեցինք բաց TV-ում, դու պիտի շուտով ունենաս քո հեղինակային ծրագիրը, եւ մենք պետք է ընդհանուր ուժերով ստեղծենք սպորտային հաղորդումների հզոր բաժին, որտեղ կլուսաբանվի հայկական սպորտի բոլոր հաջողությունները։ Համլե ջան, ես պատրաստ եմ, անկեղծ եմ ասում, սա ձև չի, որ հյուրընկալվել եմ, հիմա ուզում եմ հաջողանամ, ես անկեղծ եմ, ես պատրաստ եմ, եթե կա ցանկությունը ինձ այս բաց TV-ի կլինի, փակ TV-ի կլինի, չգիտեմ, այն հեռուստաընկերությունը, բաց TV-ի, այն հեռուստաընկերությունը, որը պատրաստ է լուսաբանելու, մեծարելու մեր անվանիներին, եւ այդտեղ ես կարողանամ մի փոքրիկ լումա ունենամ, ես հավատացեք, որ պատրաստ եմ, ինչով հնարավորություն ունեմ, ինչքան ուժերս ներում է, ես պատրաստ եմ համագործակցել, խնդրեմ։ Եղավ, դե ուրեմն մի էսպիսի առաջարկություններ, ասացիր 98 թվականի շատ հետաքրքիր տեսանյութեր ունես հավաքած։ Առաջարկում եմ թող որդիդ մի շարք վարի, որը լինի, ասենք, վերհուշի հավելված, ինքը ներկայացնի իր հոր պատրաստած հաղորդումները նրանց հերոսների հետ, նորովի հարցազրույցներով, հանդիպումներով, եւ կարծում եմ հեռուստատողը դրանից կշայի։ Լավ առաջարկեր, անկեղծ ասեմ, անսպասել էր ինձ համար, ինձ թվում է, ես իրեն որ ասեմ, նա սիրով, ինքը հիմա ինձ հետ մի մեդալի պատմության հաղորդաշարի շրջանակներում մասնակցություն ունի։ Չէ, դե թող հիմա ավելի ինքնուրույն լինի։ Հիմա մի, այո, լավ կլինի, որ ինքը գա, փորձի իր, բայց առաջին հաղորդումը կարող է քեզ հետ գա, միշտ արդեն թող ինքնուրույն լինի։ Սիրով։ Պայմանավորվեցին, կարող ես առաջին հաղորդման հյուրը դու լինել, միշտները արդեն հետո։ Եղավ, սիրելի բարեկամներ, այսօր բաց երեկոյի հյուրը իմ գործընկերն էր, հեռուստալրագրող, մեկնաբան Վարդան Թադևոսյանը։ Այսօր այսքանը, ցտեսություն։